ՀՀԿ-ական նախկին պատգամավոր Արայիկ Գրիգորյանի նախկին համայնքապետ եղբայրը խոստովանական ցուցմունք է տվել՝ Ավշար համայնքին վերադարձրել 79 միլիոն դրամի գույք ու 100 միլիոն դրամ։ Նրան վերագրվող ենթադրյալ չհաշվումների մասին Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչը մանրամասներ է ներկայացնում։ Սուրիկ Գրիգորյանը, հանդիսանալով համայնքի ղեկավար, 2001 թվականից սկսված համայնքի հաշվեկշռում գտնվող մի շարք շինություններ, այդ թվում պարիսպներ կոչվող շինությունը, ամբուլատորիայի շենքը, ծննդատան շենքը, ձևական աճուրդով վաճառել է իր վարորդ Պերճ Միրզոյանին։ 22 միլիոն դրամ արժեքով նախկին կոլտնտեսության շենքն էլ նախկին համայնքապետը ձևական աճուրդով վաճառել էր մարզպետ եղբորը՝ Արամայիս Գրիգորյանին։ Հետագայում թե վարորդի, թե եղբոր ձեռք բերած գույքերը կրկին ձևական աճուրդով օտարվել են Սուրեն Գրիգորյանի որդուն։ Արմեն Գրիգորյանը նշված գույքերը վարձակալությամբ տրամադրել է Արարատ ջրօգտագործման ընկերությանը։ Բացի դրանից Սուրիկ Գրիգորյանը գյուղատնտեսական նշանակություն ունեցող հողի վրա կառուցել է բնակելի տուն, այնուհետև հողի նշանակությունը փոխելու նպատակով հանցավոր համաձայնության է եկել անշարժ գույքի կադաստրի կոմիտեի աշխատակցի հետ և նշանակությունը փոխելու համար նախատեսված գումարները չի վճարել։ Ըստ քննիչի, հանցագործությամբ ձեռք բերված գույքից ստացված եկամուտը 100 միլիոն դրամ է եղել։ 23 տարի համայնքը ղեկավարած Սուրիկ Գրիգորյանը ձերբակալվել էր ամիսներ առաջ, մայիսի 29-ին ընդունել մեղքը։ Փաստերի ճնշման ներքո Սուրիկ Գրիգորյանը 2024 թվականի դեկտեմբեր ամսին հիշյալ գույքերը նվիրաբերել է Ավշար համայնքին, իսկ 2025 թվականի մայիս-օգոստոս ամիսներին ընդհանուր 100 միլիոն արժողությամբ և վարձավճարները և կադաստրային կոմիտեի կողմից նշված գումարները վերականգնել որպես պետությանը պատճառված վնաս։ Մեղքն ընդունել և խոստովանական ցուցմունք է տվել նաև Գրիգորյանի նախկին վարորդը։ Սուրիկ Գրիգորյանը իրավապահների ուշադրության կենտրոնում էր հայտնվել 3 տարի առաջ, մեղադրվելով Հունաստանից համայնքին նվիրաբերած համակցված կերերի արտադրամասը եղբորը պատկանող ընկերությանը օտարելու համար։ Այս վարույթը կարճվել էր, քանի որ այս անգամ ևս Սուրիկ Գրիգորյանը վերականգնել էր պետությանը պատճառված 119 միլիոն դրամ վնասը։ Գրիգորյանը Ավշար համայնքը ղեկավարել է 1997-ից 2011 և 2013-ից 22 թվականներին։ Տաթև Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։